Jeszcze Jezu. Bajc Ruben Rubiniana. A instipec wór Mikani Karewor Titarkum Neranem Jew i Szecnem. Wórosz Karewor Hangamankner. Te inchpese Barberabar, Woten Zukucun, Irakanacfu, Merink Nishanucian, Nagat Mamp. Jerp Hayastanum. Սամանադրական կարգը տապալելու ծանրագույն ոչռագործության մեջ մեղադրվող անձին Ռուսաստանի Դաշնության նախագահը շնորհավորական ուղերձ է հղում։ Սա սպառնալիք է արդյոք մեր ինքնիշխանությանը, թե ոչ։ Երբ Ռուսաստանի իրավապահ համակարգը Հայաստանում հետախուզվող նախկին բարձրաստիճան պաշտոնյայի նկատմամբ շատ որոշակի վարք է դրսևորում, սա ոտնձգություն է մեր ինքնիշխանությանը, թե ոչ։ Օրերս Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազության որոշումը մարտի 1-ի գործով անցնող կարևորագույն մեղադրյալ Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանի վերաբերյալ, սա ոտնձգություն է մեր ինքնիշխանության նկատմամբ, թե ոչ։ Երբ Սահմանադրական դատարանի նախագահ հանդիպում է Ռուսաստանի դեսպանին մեր երկրում և մենք դրա այդ հանդիպման բովանդակության մասին չգիտենք, իդեպ այստեղ լավ կլիներ, որ արտգործնախարարության ներկայացուցիչը ևս լիներ և մեզ պարզաբաներ ընդհանրապես ինչ ընթացակարգ է գործում, որ մեր երկրի բարձրագույն դատական համակարգի ղեկավարը կարող է ուղղակի նախաձեռնել կամ նրան կարող են հանդիպում խնդրել և նա կարող է հանդիպել և մեզ համար ընդհանրապես անհայտ մնա այդ հանդիպման բովանդակությունը, ինչ կարգ է գործում այստեղ։ Եվ վերջերս այդ նույն երկրի պրոպագանդիստական որջ համարվող Սպուտնիկ լրատվական գործակալությունը, որը Երևանի կենտրոնում նստած նախկին թալանչի վարչապետներից մեկի տարածքում զրիաբար նստած, արդեն թիրախավորել է իր ֆեյսբուքյան էջերով Հայաստանից Թուրքիան համայնքները և արատավորում է Հայաստանի իշխանությունը և անվստահություն է սերմանում Հայաստանի իշխանությունների նկատմամբ, դա ոտնձգություն է մեր ինքնիշխանության նկատմամբ, թե ոչ։ Եվ դուք այս բոլոր իրավիճակներում ծպտուն չեք հանել, որովհետև խիզախություն ու համարձակություն չունեք այս հարցերի մասին խոսել։ Ես այսուհետ ունեմ ու կխոսեմ։